Հակոբ Ասլանյանն ու Հովիկ Աղազարյանը վարչապետի թեկնածու են առաջադրել Էդուն Մարուքյանին, ինչ կարծիք ունեք։ Դժվար է ասել, ես օրինակի համար ասեմ, մեր համաազգանուն ունեցող Արմեն Գևորգյանին էլ էին նշանակել, մենք էլ ենք էլի Արմեն Գևորգյան։ Կարող եմ ասեմ, իրանց տենց անձամբ չեմ ճանաչում, ասենք անձնական էլի ինստիտուտը, որտեղ մեր օրինակի համար Արմեն Խաչատրյանը ազգային ժողովի նախագահն էր։ Իրան անձամբ ճանաչում էի, ասենք համալսարանում սովորում էի, բայց երևի լավ կլինի, որտեղ օրինակի համար սեպտեմբերի 23-ը, հոկտեմբերի 23-ի, որ դժբախտ իրադարձությունները տեղի ունեցավ, իրար վրա ոնց որ ասած կրակեցին, դրանից հետո դե Վազգեն Սարգսյանի բարեկամը, այսինքն Տիգրան Սարգսյանը դառավ Կենտրոնական բանկի նախագահ, այսինքն իրավիճակը փոխվեց էլի Ջավադյանի, որտեղ իմ ծնողներիս մամայիս ազգանունն էլ Ջավադյան էր, մեր բարեկամներից էր հեռու էլի, բայց ասեմ դժվար է ասել այն իմաստով, օրինակի համար ստեղ էլ մեզ օրինակի համար HSBC բանկ էին հրավիրել, բայց իրանք էլ տարադրամի փոխանակում չէին կատարում։ Այն իմաստով եմ ասում, որ օրինակի համար իրավիճակը երբ որ փոփոխում է, տարբեր պաշտոնյաներ գալիս են, իրար հետ հաջորդում են, բայց ասինքն կարևոր պահը ո՞րն է, որ ասինքն օրենքի մեջ մի հատ օրենք կա, չէ՞, ասում է նա մյուսի իրավահաջորդն է։ Բայց օրինակի համար մյուս մասում Թայլանդի դեսպանատունն է, չէ՞, Թայլանդի։ Օրինակի համար Ժան-Կլոդ Վան Դամը մի հատ կինոնկար ունի, չէ՞, որ ասում է բոքսյորի կինոնկարն ալում, գնում են Թայլանդ, մի խոսքով, չնայած դա չի վերաբերում մեր խոսակցությանը, այնտեղ փաստորեն մրցումների մասնակցելու։ Ուզում ասեմ, լինում է կյանքի մեջ այնպես բաներ, որ ասինքն մի բան կա կապված չի լինում ուրիշ բանի հետ, էլի, չէ՞, դե բնական է, որ մարդը Հայաստանում է ապրում կամ Թայլանդում, դրանք տարբեր բաներ են։ Բայց լինում է, որ տենց ինչ որ անկապ բաներ էլ են առաջարկում, հա։